Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօրվա մեր զրույցը 1-3 տարեկան երեխաների հոգեական աշխարհի մասին է։ Նախորդ հաղորդումը, որը նույնպես ընդգրկում էր այս տարիքային սահմանը, շոշափեց մի քանի հիմնահարցեր, որոնցից բխող հիմնական հետևություններն այն էին, որ չպետք է երեխաներին 1 տարեկանից սկսած հարկադրաբար կերակրել, պետք է խուսափել ավելորդ դիտողություններ անելուց, չպետք է երեխաների մոտ մեղավորության մնայուն վիճակներ ստեղծել, որպեսի երեխայի մոտ չձևավորվի սեփական անձի մասին թերարժեք պատկերացումներ։ Այսօր կդիտարկենք մի քանի այլ հիմնահարցեր, որոնք ըստ իս կարևոր են այս տարիքի երեխաներին ճիշտ ըմբռնելու և նրանց հոգեկան աշխարհի զարգացումը ավելի հիմնավոր և ցանկալի հունով տանելու համար։ 1-3 տարեկան հասակում խիստ կարևոր է համարվում երեխայի մոտ ապրումակցելու, ուրիշի վիճակի մեջ մտնելու, ուրիշի հոգեկան աշխարհը հասկանալու զգացումը դաստիարակելը։ Դա կարևոր է նրանով, որ եթե երեխան այդ տարիքում չի սովորում ամեն մի շնչավոր էակի նկատմամբ հոգատար լինել, մտնել ուրիշի վիճակի մեջ, հասկանալ ուրիշի ցավը, վիշտը, ուրախությունը, ապա հետագայում նրա անձը այնպիսի թերություններով է զարգանում, որ դրանց ուղումը գրեթե անհնարին է լինում։ Օրինակ, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ գազանաբարոս սպանություն և մյուս համանման ծանր հանցագործություններ կատարողները մինչև 5-7-10 տարեկանը չարչարել են գազաններին, կենթանիներին և չեն ունեցել որոշակի հոգատար վերաբերմունք ամենայն շնչավորի նկատմամբ։ Հնարավոր է, որ ուղակի կապ գոյություն չունի այս երկու թվարկած երևույթների միջև, այսինքն պարտադիր չէ, որ ամեն մի անհոգ վերաբերմունք ունեցող երեխա հետագայում հանցագործ դառնա, բայց և այնուամենայնիվ, եթե մենք այս շրջանում չենք ձևավորում ուրիշի վիճակի մեջ մտնելու կարողությունը, ապա հետագայում շատ դժվար կամ անհնարի լինում այն ձևավորել։ Պատահական չէ, որ երբ հոգեբանները մարդու կյանքը բաժանում են երկու հավասար մասի, միջին կետը ընկնում է 5 տարեկան հասակի վրա, այսինքն բեղմնավորումից սկսած մինչև 5 տարեկանը երեխան անցնում է զարգացման գրեթե նույնանման ճանապարհ, որքան որ նա անցնում է 5 տարեկանից հետո մինչև մահը։ Այստեղից միանգամայն հասկանալի է դառնում նախայս տարիքի կարևորությունը մարդու հետագա կյանքի ուղու զարգացման համար և դրանից բացի մեր պարտավորությունները այս տարիքում երեխայի ամեն ռոպեն, ամեն մի ժամը ճիշտ կազմակերպելու և նրա մոտ հոգեկան անհրաժեշտ որակներ ձևավորելու համար։ Ուրիշի վիճակի մեջ մտնելու կարողության ձևավորումը ինքնին բարդ խնդիր չէ, ամենօրյա զրույցների, զբոսանքների, կենցաղային հարցերի լուծման ժամանակ կարելի է սովորեցնել երեխային, բայց մենք հաճախ ոչ միայն չենք սովորեցնում, այլև երբ երեխան ինքն է ձգտում ապրումակցելու, ուրիշին հասկանալու, ինքներս կարծես թե արգելակում ենք, խոչընդոտում ենք նրան։ Օրինակ, եթե ընտանիքում կան 2 կամ ավելի երեխաներ և մենք նրանցից մեկին պատժել ենք, մյուսը փորձում է մխիթարել նրան, սատար կանգնել, ինչ-որ կարեկցել, շոյել, և մենք անմիջապես այդ երկրորդ երեխային դիտողություն ենք անում, թե քո գործը չի, ես պատժել եմ նրան, նա պետք է իր պատիժը կրի։ դրանով իհարկե ոչ միայն վատացնում ենք այն երեխայի վիճակը, որին պատժել ենք, այսինքն նրան մատնում ենք անօգնականության, այլև երկրորդ երեխայի մոտ, որը ուզում էր սատար կանգնել, եղբորը կամ քրոջը, ուզում էր ապրումակցել և հասկանալ նրան, թույլ չենք տալիս ուրիշի ապրումները կիսել, այսինքն չենք թույլ տալիս, որպեսզի նա մտնի ուրիշի վիճակի մեջ և կարողանա իրեն զգալ ուրիշի մարմնում և ունենալ այնպիսի զգացմունքներ, ինչպիսին ունի տվյալ դեպքում իր եղբայրը կամ քույրը։ Սա որոշ հակասություն կարող է առաջացնել մանկավարժական այն պահանջների նկատմամբ, ըստ որի ընտանիքում, եթե մեծերից որևէ մեկը դիտողություն է անում փոքրին
կամ պատժում է ինչ որ զանցանքի համար, մյուսները չպետք է միջամտեն այդ խնդրին։ Այսինքն, պահանջն այն է, որ բոլոր մեծերը պետք է նույնանման միասնական վերաբերմունք ունենան երեխայի նկատմամբ ներկայացվող պահանջներին։ Բայց այս խնդիրը ունի երկու կողմ։ Առաջին կողմն արդեն ներկայացվեց, երկրորդն այն է, որ եթե, ասենք, ծնողը պատժել է փոքրիկին, եւ տատիկը պապիկը չգուրգուրեն նրան, չմխիթարեն, ապա երեխան լրիվ անօգնականության վիճակում կհայտնվի, նրա մոտ հոգեկան հուզական լարվածություն կառաջանա, որից նրա դաստիարակությունը չի շահում։ Այսինքն բոլոր դեպքերում, եթե մենք նույնիսկ պատժում ենք, չի կարելի պատժողին դիտողություն անել, գտնել, որ պատիժն անարդարացի է, ոչ, բայց եւ երեխան, որին պատժել են, եթե մխիթարության կարիք ունի եւ տատիկը, պապիկը կամ եղբայրը, քույրը մոտեցել եւ նրան կարեկցում են, նման դեպքերում մենք չպետք է մտածենք, թե դա խոչընդոտում է նրա զարգացմանը։ Դա միայն եւ միայն օգտակար է նրա ուրիշի վիճակի մեջ մտնելու կարողության զարգացման համար։ Այս տարիքում, հատկապես 1 տարեկանից սկսած, երբ երեխան իմանում է մոտավորապես 10-ից 20 բառ, եւ որոնք շատ դժվարությամբ է արտասանում, իհարկե լինում են դեպքեր, երբ երեխան միանգամից սկսում է խոսել եւ շատ հստակ է խոսում, կարևորվում է երեխայի խոսքի զարգացումը, որով պետք է զբաղվեն հիմնականում ծնողները։ Շատ են դեպքերը, երբ երեխան ուշ է խոսել սովորում, ասենք 1.5, 2, 3-ին մոտ է արդեն, բայց մի քանի բառ է ասում, աղավաղված է ասում, 1-2 հնչյունով փորձում է բառը փոխարինել։ Նման դեպքերում մենք պետք է կայուն մոտեցում ունենանք երեխայի խոսքի զարգացման նկատմամբ եւ չանենք այն, ինչ կարող է խաթարել այդ զարգացումը։ Օրինակ, ինչպես է զարգանում խոսքը եւ ինչպես կարող ենք մենք օգնել, որպեսզի այն զարգանա։ Ենթադրենք, թե 1 տարեկանում երեխան գիտե որոշ բառեր, պայմանական հնչյուններ են դրանք, ասենք ամբողջությամբ չի արտասանում բառը, սպսվալով է խոսում, ինչ որտեղ թոթովում է, բայց եւ մայրը հասկանում է երեխային եւ բավարարում է նրա պահանջները։ Հետագայում երեխան մեծանում է, բնականաբար մեծանում են նաեւ նրա պահանջները, քանակապես եւ որակապես փոխվում են պահանջները, եւ իր իմացած մի քանի բառերը այլևս չեն բավարարում, որպեսզի ինքը կարողանա այդ միջոցներով խոսքի իր պահանջները բավարարել։ Բնականաբար առաջանում է հակասություն իր պահանջների եւ դրանք բավարարելու խոսքային միջոցների միջեւ։ Դրա հետևանքով արագորեն զարգանում է խոսքը։ Երեխան անցնում է խոսքի զարգացման մի նոր աստիճանի, որը հնարավորություն է տալիս իրեն բավարարել իր արդեն բազմազան դարձած պահանջմունքները։ Ասվածից հետևում է, որ եթե երեխան 1-2 հնչյունով արտահայտում է իր ցանկությունը, մայրը հասկանում է եւ բավարարում, դրանով մենք դանդաղեցնում, կարծես թե կասեցնում ենք խոսքի զարգացման ընթացքը։ Դրանից անմիջապես հետևում է նաեւ, որ մենք ճիշտ չենք վարվում, եթե երեխայի հետ խոսում ենք իր նման։ Թոթովա խոսում ենք, սվսվալով ենք խոսում երեխայի հետ, իր նման ենք խոսում, դրանով մենք հնարավորություն չենք տալիս, որպեսզի նրա հոգեկան աշխարհում առաջանա այն հակասությունը, որի մասին քիչ առաջ ասվեց։ Մյուս ծայրահեղությունն այն է, խոսքի զարգացմանը հետևելիս, որ շատ ծնողներ ամեն մի բառը խստիվ կերպով ուղղում են, փորձում են երեխային անպայման ճնշման ամենատարբեր միջոցներով հարգադրել, որպեսզի նա այս բառը անպայմանորեն արտաբերի այնպես, ինչպես մեծերն են դա անում։ Սա վտանգավոր ուղղություն է եւ կարող է ոչ բոլոր դեպքերում, բայց երբեմն հանգեցնել նաեւ կակազելուն։ Իսկ դրան կարող են հանգեցնել նաեւ այլ պատճառներ, ասենք վախերը, անակնկալ ինչ որ սուր ճիչը, ձայնը, սարսափազդու ինչ որ դեպքեր, իրադարձություններ, ինչպես նաեւ այն, երբ երեխան խոսելու դժվարությունների է հանդիպում, իսկ ծնողը ճչում է նրա վրա, դիտողություններ է անում, նսեմացնում է եւ կամ հյուրերի ներկայությամբ ասում է, որ այսքան տարեկան է, բայց արդերևս չի կարողանում խոսել, իր տարեկիցների համեմատությամբ վատ է զարգանում, սրանցով մենք կակազելու համար երեխայի բավարար հիմքեր ենք ստեղծում։ Եվ եթե նույնիսկ երեխան չկակազի,
նրա մոտ հետագայում կարող են առաջանալ այլ նևրոզներ, հոգեկան այլ շեղումներ, որոնց պատճառը մենք ենք։ Ինձ ծանոթ է մի դեպք, երբ երեխան, երբ մայրը աշխատասենյակից դուրս էր գալիս, երեխան չէր կակազում, խոսքը 3.5 տարեկան երեխայի մասին է։ Զրուցում էր հանգիստ, ամենազատ ձևով արտահայտում էր իր մտքերը։ Բավական էր, որ մայրը կրկին ներս մտներ, և մոր ներկայությունից երեխան դարձյալ սկսում էր կակազել, այսինքն վախենում էր սխալ արտաբերել որևէ մի բառ, և այդ վախի շնորհիվ ավելի մեծանում էր նրա կակազելու հնարավորությունը։ Այս մասին ավելի խոր արտահայտվել երևի թե մեր ժամանակը հնարավորություն չի տալիս, հետագայում եթե հարցեր կառաջանան, մենք կարող ենք մի որևէ հաղորդում ամբողջությամբ նվիրել այս հարցին։ Ինչևէ, եթե երեխան ուշ է խոսել սովորում, չպետք է հարկադրել, չպետք է ուղղել նրան, և կարևոր է երեխային հնարավորություն տալ մանր առարկաներով գործողություններ կատարել։ Բանն այն է, որ խոսքի զարգացման և այս մանր առարկաներով գործողություններ կատարելու համար գործող ակտիվացող կենտրոնները միմյանց շատ մոտ են գտնվում գլխուղեղում, և դրանցից մեկի զարգացումը կարող է նպաստել մյուսի զարգացմանը։ Մանր առարկաներով ճշգրիտ գործողություններ կատարելը կարող է օգտակար լինել խոսքի արագ զարգացման համար։ Միաժամանակ, եթե երեխան դանդաղ է խոսել սովորում, ուշ է խոսել սովորում, ցանկալի է, որպեսզի նրա հետ միաժամանակ մի քանի լեզվով նույն ընտանիքում չարտահայտվեն։ Եթե բարդություններ կան լեզվական, ցանկալի է, որ սկզբում մեկ լեզվով նրան դիմեն, անշուշտ մայրենի լեզվով, որից հետո աստիճանաբար նա կարողանա յուրացնել նաև մյուս լեզուները։ Լեզուների հարցում հատկապես տեղիս համայնքը որոշ բարդություններ ունի, այն իմաստով, որ շատերին թվում է, թե մայրենին այս կամ այն կերպ կսովորի, պետք է ուշադրություն դարձնել անգլերեն լեզվի լիարժեք յուրացման վրա։ Ճիշտ հակառակը, անգլերենը և մանկապարտեզում, և դպրոցում, և հետագա նրա շրջապատի փոխհարաբերություններում լիարժեք տիրապետելու համար ոչ մի արգելք չկա։ Մեծ արգելքներ կան, մեծ դժվարություն կա մայրենին լիարժեքորեն տիրապետելու հարցում։ Եվ չեմ վախենում կրկնվելուց, եթե հաշվի առնենք, որ հոգեբանորեն միևնույնը չէ, թե մարդը ինչ լեզվով է խոսում, ինչ լեզվով է մտածում, միևնույնը չէ, թե նա ինչ մշակույթի կրողն է, իսկ որևէ մշակույթի կրողը լինել կարող է մարդը միայն լեզվական միջոցներով, լեզվին հստակորեն լավ ամբողջությամբ տիրապետելու միջոցով, միանգամայն պարզ է դառնում, որ սկզբնական շրջանում մայրենի լեզվով խոսելը ոչ թե կարևոր, այլ անհրաժեշտ է մանկան հոգեկան լիարժեք զարգացման համար։ Այս տարիքը դարձյալ պետք է գրտնել, որ շատ ընդգրկուն է հարցերի իմաստով, և զարմանալի չէ, որ ընդգրկուն է, եթե մարդու կյանքը կիսել, երկու հավասար մասի կիսելով միջին կետը 5 տարեկանն է ընկնում, ապա բնական է, որ այս տարիքի մասին մենք շատ խոսելու, ասելու նյութ պետք է ունենանք։ Եվ այդ կապակցությամբ մնացած հարցերը, որոնք ըստ իս կարևոր են, մենք կշոշափենք մեր հաջորդ հաղորդման ընթացքում։ Շնորհակալություն, բարեկամներ, ցտեսություն։